Ամերիկա բնակերպչուհի դերասանուհի Քրիստինա Յաղոյանը այսօր նշում է ծննդային 30-ամյակը։ Քրիստինան խնջույք է կազմակերպել, որի կադրերով կիսվել է Instagram-յան էջում, ինչպես նաև հուզվել այս գեղեցիկ օրը։ Երչուհի նաև հուզիչ գրառում է արել, որը ներկայացնում է Star News-ը։ Լավագույն դեպքում կյանքիս կեսն արդեն ապրել եմ։ Գուցե շատ ավելին պիտի անեի, գուցե շատ դեպքերում շատ են կիսատ էջերը կյանքիս։ Գուցե նրանք կարող էին ավելին լիարժեք լինել, չգիտեմ, բայց ինձ համար մի բան է ամեն ինչից կարևոր, որտեղ ավելի քան պիտի հաջողեմ ու կայանամ, դա մայր կոչումն է։ Այս դերը հաճույքն ու պարտականությունը պետք է կատարեմ մինչև վերջ, հնարավորինս անթերի։ Կյանքիս ամենաերջանիկ ծնունն այսօր եմ նշում, որովհետև ես այլևս մենակ չեմ նշում, ինձ հետ են տարիներ շարունակ իմ երազած գեղեցկուհիները։ Ծնունդս շնորհավոր Լեայի ու Լուսիի մամա։